Ողջույն բոլորին, ես Մարիամ Բարսեղյանն եմ, սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալրի 9-7 դասարանում, այսօր ես կարտասանեմ Ավետիք Իսահակյանի բանաստեղծություններից մեկը. Մեկը չեղավ, որ իմանար վշտերս։ Մեկը չեղավ, որ իմանար վշտերս։ Քնքուշ ձեռքով դարմանաներ վերքերիս, մեկը չեղավ, որ գուրգուրեր վարդերս, անուշ բույր տար վարդի գույն տար երկերիս, կյանքս կտամ սրտից բխացամ փյուրին, ախ, թե մեկը ինձ հասկանար ու սիրեր, ինչ կա երկրում և սրբազան և անգին, քան թե զոհվել, քան թե լինել անձնվեր, բայց ես կյանքում շատ սիրեցի և լացի, մեկը չեղավ, որ ամոքեր վշտերես, սիրող սրտի ծարավ, ծարավ մնացի, մեկը չեղավ, որ գուրգուրեր վարդերես։